Բարև ձեզ, ես Լիլիթ Նամավետիցյան, մասնագիտության հոգեբան եմ, ներկայացնում եմ Փինք իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը։ Ինչ է զգում մարդը, իմանալով իր միավ կարգավիճակի մասին։ Միավ կարգավիճակի մասին իմանալուց հաճախ մարդիկ ուշադրություն են դարձնում տեղեկություններին, հա, ինչպես է փոխանցվում միավը, ինչ է ներկայացնում, ինչ բուժում է պետք, և հաճախ մոռանում են այն արձագանքի ու կարևորության մասին, որը կա մեր հոգեկանի ու հոգեբանական դաշտում։ Ինչ հատ էղի ունենում, հա, հոգեբանական դիտանկյունից, երբ որ մարդը իմանում է միավ կարգավիճակի մասին, մասնագիտության մեջ առանձնացնում են միավի մասին իմանալը որպես առողջության, կյանքի կեսակերպի որոշակի փոփոխություն, այսինքն հնից անցումը նորին, որն կալում է ճակերտավոր որպես կորուստ։ Ու կորուստի հետ կապված մարդու հոգեկանը տալիս է բնական արձագանք, հա, ու կարիք ունի հարմարվելու նոր փոփոխությանը։ Որպես կանոն առանձնացնում են 4 փուլեր, ու դրանցից առաջինը շոկային փուլն է, երբ որ մարդը կարծես ընդդիմանում է կամ չի կարողանում ընդունել, որ ինչ-որ փոփոխություն է տեղի ունեցել ու կարող է տեղի ունենալ իր կյանքում, մասնավորապես կենսակերպի փոփոխությունը, հարազատների ու այլ մարդկանց հետ հարաբերությունները, վերաբերմունքը, որը կա, ու գնում է կարծես մերժում։ Այնուհետև գալիս է երկրորդ, կարող է գալ երկրորդ փուլը, դա ջղայնության փուլն է, երբ մարդը սկսում է մեղադրել, փնտրել ճակերտավոր մեղավորներին, կարող է մեղադրել ուրիշներին, ինչու է դա տեղի ունեցել, կարող է մեղադրել նաև ինքն իրեն, այսինքն ինքնամեղադրանքը, հա, ինչու եմ ես այսպիսին, ինչու է դա իմ հետ կատարվել եւ այլն։ Երրորդ փուլը, որպես կանոն, որ հաջորդում է, դա տխրության փուլն է, երբ որ այն մարդը կարծես թե զգում է հուսահատություն, հուսալքություն ստեղծված իրավիճակի հետ կապված ու դժվարանում է, հա, հասկանալ ու ընդունել։ Ու այնուհետև հաջորդում է 4-րդ փուլը, որը հարմարման փուլն է, երբ որ մարդը սկսում է ընդունել, որ իր հետ այնուամենայնիվ ինչ-որ փոփոխություն է տեղի ունեցել, ու այսպես ասած դա աշխարհի վերջը չէ, ու կարիք կա փոփոխել կյանքը, կարիք կա նաև փոփոխել որոշակի վերաբերմունքներ, վերաստեղծել հարաբերություններ։ Սովորաբար այս փուլերը իրանք սահմանված են որպես հաջորդական, բայց կախված անհատից կարող են տարբերվել, այսինքն մի փուլը կարող է մյուս ինչի հաջորդել կամ խառնվեն փուլերի տեղերը, բայց այնուամենայնիվ կարևոր է իմանալ, որ ինչպես մեր ֆիզիկական մարմինը օրգանիզմն է տալիս արձագանք, այնպես էլ փոփոխվող իրավիճակին արձագանք տալիս է նաև մեր հոգեկան, հոգեբանական աշխարհը, որը շատ բնական պաշտպանական մեխանիզմ է մեր հոգեկանի։ Ինչու է կարևոր, որ մարդիկ իմանան այս հարցի հոգեբանական կողմը։ Կարևորությունը մի քանի կետում է կայանում։ Առաջինը այն է, որ հասկանանք, երբ որ մարդը իմանում է, որ ունի միավ կարգավիճակ, հասկանա, որ նաև իր հոգեկանն ու հոգեբանական դաշտն է արձագանք տալու փոփոխվող իրավիճակին, ու ինքն չվախենա, հա, չվախենա, որ նման process-ներ կարող են տեղի ունենալ, համապատասխան ազատ լինի ու հանգիստ լինի դիմելու եւ մասնագիտական աջակցության, օրինակ հոգեբանական աջակցության, եւ նաեւ ակնկալի որոշակի աջակցություն հարազատներից, բարեկամներից կամ այլ մարդկանցից, ովքեր իր կողքին են։ Եվ երկրորդ կետով կարևոր է, որ հարազատները, բարեկամները, այն մարդիկ, ովքեր միակ կարգավիճակ ունեցող մարդու հետ են, իմանան, որ նման process-ներ, գործընթացներ տեղի են ունենում մարդու մոտ, ու չընկալեն դա որպես տարօրինակ երևույթներ, ու համապատասխան նաև հասկացմամբ կարողանան աջակցություն դրամադրել։ Բարև ձեզ, ես Ժանյա Մայլանն եմ, իրական աշխարհ, իրական մարդիկ հասարակական կազմակերպությունից։ Ավելի քան 10 տարի զբաղվում եմ միավձայի հիմնախնդիրներով, ինչպես նաև աջակցում եմ միավով ապրող անձանց և նրանց ընտանիքի անդամներին։ Ինչ հարցեր են ունենում մարդիկ, երբ իմանում են իրենց միավ կարգավիճակի մասին։ Երբ մարդը նոր է իմանում իր միավ կարգավիճակի մասին, նա կարող է ունենալ բազմաթիվ հարցեր, օրինակ, որքան կապրեմ, արդյոք կա բուժում, արդյոք ես կարող եմ ամուսնանալ, եթե ամուսնացած չեմ, արդյոք կարող եմ առողջ երեխաներ ունենալ, արդյոք կարող եմ շարունակել աշխատել, իրականացնել այն աշխատանքը, որ հիմա անում եմ։ Կարևոր է իմանալ, որ այո, կարող եք շարունակել այն աշխատանքը, որը հիմա անում եք։ Կարող եք ունենալ առողջ երեխաներ, եթե ստանաք համապատասխան բուժումը։ Կարող եք ամուսնանալ, եթե ամուսնացած չեք, եւ չվարակել ձեր զուգընկերոջը, զուգընկերուհուն, եթե պաշտպանված սեռական հարաբերություններ ունենաք։ Եվ այլևս չենք ասում, որ մարդը քանի տարի կապրի կարգավիճակի իմանալուց հետո, բուժման պարագայում կապրի այնքան, ինչքան որ պետք է ապրեր առանց միավի։ Որտեղ է ախտորոշվում միավը, որտեղ են բուժում,
եւ ում դիմել աջակցության համար։ Միավի նկատմամբ կարգավիճակի իմանալու համար պետք է այցելել ՁԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոն, հետազոտվել եւ իմանալ կարգավիճակը։ Հետազոտվելուց հետո ՁԱԻ կանխարգելման կենտրոնում կան շատ փորձառու, բանիմաց, շատ մարդկային բժիշկներ, ովքեր որ սկսում են բուժման գործընթացը, նշանակում են համապատասխան դեղամիջոցները եւ բուժումը, հետազոտությունը ամբողջությամբ անվճար կազմակերպվում է ՁԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնում։ Հոգեբանական աջակցության համար կարող եք դիմել մեր կազմակերպությանը, իրական աշխարհ, իրական մարդիկ հասարակական կազմակերպությանը, ամեն օր մեր աշխատակիցները հերթապահում են այնտեղ, կարող եք բժշկից ճշտել եւ մոտենալ մեր փորձառու մասնագետներին, կամ կարող եք զանգահարել 098 66 33 83 հեռախոսահամարով եւ ձեր բոլոր հարցերին կստանաք բավարար պատասխան։ Մեր կազմակերպությունում աշխատում են այլ միավոր ապրող մարդիկ, ովքեր որ կարող են իրենց փորձով, թե ինչպես են հաղթահարել կարգավիճակով պայմանավորված դժվարությունները, ինչպես են սկսել բուժումը, ինչպես են երեխաներ ունեցել, կարող եք այցելել եւ մեր խորհրդատուները ձեր հետ կաշխատեն, կկիսվեն իրենց փորձով եւ կօգնեն հաղթահարել կյանքի դժվարին այս փուլը։ Կարգավիճակն իմանալուց հետո մարդկանց մոտ սովորաբար այսպիսի հարց է լինում. արդյոք ես պարտավոր եմ իմ միավ կարգավիճակի մասին պատմել իմ գործատուին, պատմել բժշկին, ում այցելում եմ, պատմել իմ զուգընկերոջը։ Պետք է իմանալ, որ դուք ձեր գործատուին պարտավոր չեք ասել ձեր միավ կարգավիճակի մասին, եթե այդ աշխատանքների համար որևէ օրենսդրական սահմանափակում չկա։ Եթե դուք դեսպան չեք, եթե դուք բժիշկ վիրաբույժ չեք, եթե դուք զինվորական ծառայության կամ ընդհանրապես ծառայության մեջ չեք, մնացած պարագաներում պետք չէ որևէ մեկին, որը պարտավոր չեք որևէ մեկին պատմել ձեր կարգավիճակի մասին։ Ինչ վերաբերվում է զուգընկերոջը, ցանկալի է, որ դուք ձեր զուգընկերոջ հետ ունենաք փոխվստահություն, ունենաք վստահելի հարաբերություններ եւ ձեր կարգավիճակի մասին ասեք ձեր զուգընկերոջը, սակայն եթե ձեզ անհարմար է զգում, դեռևս չգիտեք ինչպես ասել նրան, լավ կլինի, կա պարտադիր է, որ ցանկացած հեռական հարաբերության ժամանակ անպայման պահպանակ օգտագործեք, որպեսզի դուք նրան հանկարծ չվարակեք, որովհետև նախ այդպիսով կվտանգեք ձեր սիրելի առողջությունը, եւ երկրորդ դա քրեորեն պատժելի արարք է։ Ուստի անպայման կանխարգելեք բոլոր կանխարգելիչ միջոցառումները, որպեսզի չվարակեք ձեր զուգընկերոջը։ Ինչ վերաբերվում է բժշկին, եթե հատկապես վիրահատական միջամտություն է, ցանկալի է, որ դուք անպայման ասեք բժշկին ձեր միավ կարգավիճակի մասին։ Մեր աշխատանքի ընթացքում եղել են բազմաթիվ դեպքեր, երբ որ մարդը իր միավ կարգավիճակի մասին ասել է եւ նրան խտրականության են ենթարկել, ցավոք սրտի, բայց այս պարագայում եւս դուք կարող եք դիմել մեր աջակցությանը եւ մենք կգանք, կխոսենք բժշկի հետ, կփորձենք այնպես անել, որպեսզի ծառայությունները առանց խտրականության հասանելի լինեն ձեզ։ Ինչպես նաեւ կարող եք զանգահարել ՁԱԻ կանխարգելման հանրապետական կենտրոնի վստահության հեռախոսահամարին, որը 610820, եւ այնտեղ նույնպես այս եւ մնացած այլ հարցերի մասին ձեզ կտրամադրեն խորհրդատվություն։ Այս թեմայի մասին առավել մանրամասն, ինչպես նաև հեռախոսահամարները կարող եք տեսնել տեսանյութի նկարագրողական մասում։ Սիրելի բարեկամ, եթե քո մոտ ախտորոշվել է մի ավարակ, մի հուսահատվիր, դա դեռ աշխարի վերջ չէ։ Այսօրվա հակառետրովիրուսային դեղամիջոցները հնարավորություն են տալիս ապրել առողջ եւ այնքան, որքան պետք է ապրեիք առանց միավի։